պաղպաղակ։ Բնական, համեղ եւ մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ։ Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, այսօր օգոստոսի 4-ն է 23 թվականի մեր ինքնորոշում խորագրով հաղորդաշարի 6-րդ թողարկումն է այսօր։ Ուզում եմ սկսել նրանից, որ պատահական չէ այս անունը ընտրված, որովհետև եթե խորանանք երևույթի մեջ, ապա երբ ունես ինքնորոշման իրավունք, դու ունես հնարավորություն ունենալու ամեն ինչ։ Սակայն եթե ունես ամեն ինչ, սակայն չունես ինքնուրույն որոշում ընդունելու իրավունք, դու կարող ես ոչինչ չունենալ։ Այնպես որ պատահական չէ, որ մենք պայմանավորվել ենք հաղորդաշարը կոչել ինքնորոշում, սա այն անվանումն է եւ այն նյութն է, որի վերաբերյալ ամեն առիթով կարելի է եւ պետք է խոսել։ Եվ բացի այդ հիշեցնեմ, ոչ իմ անձնական իմաստության արդյունքում կամ ընկերներիս, այլ բառացիորեն ոչ երկրային ներշնչմամբ, մենք ազգային միացյալ կուսակցության անունը ընդհատակից դուրս գալիս ծրագրել էինք կոչել հայ անկախականների միավորում, եւ միայն վերջին պահին անակնկալ, որպես հայտնություն մեզ ներկայացավ կոչել ազգային ինքնորոշում միավորում, այսինքն միավորում, որտեղ համախմբված մարդիկ ընդունում են, որ կարևորագույն դրույթը, սկզբունքը ինքնորոշումն է։ Այսօր խոսելով մեր նույն ինքնորոշման հասկացության շրջանակներում նրա կարևորության մասին, ես ուզում եմ ուղղակի հիշեցնել, որ հայ իրականության մեջ որպես արժեհամակարգային երևույթ ինքնորոշում հասկացությունը ասպարեզ է իջել 1973 թվականին որպես ազգի համար կարևորագույն նպատակի պետականության վերականգնման հիմնական միջոց։ Այսինքն, եթե 1971 թվականից ընդհատակում գործող ազգային միացյալ կուսակցության շրջանակներում խոսում էինք նաև հանրաքվեի ինքնորոշման մասին, ապա վերջնականապես մեր ազգային ազատագրական նպատակների գլխավոր կազմակերպության, ազգային միացյալ կուսակցության կազմակերպության ղեկավարությունը իր 1973 թվականի արտագնա նիստում Գեղարդ, Սուրբ Ստեփանոս, Հավուստար եւ Գառնի երթուղով այդ նիստում վերջնականապես որոշեց, որ մենք պայքարում ենք, հայ ազգը պայքարում է անկախության վերականգնման համար ինքնորոշման, այսինքն հանրաքվեի ճանապարով։ Երեք տեղի ունեցավ ազգային ինքնորոշում միավորման նախագահության նիստը։ Իդեպ ասեմ, որ ինձ համար հաճախ նույնիսկ վիրավորական է, երբ ներկայացնելով իմ գործունեությունը, ինձ նշում են որպես քաղաքական գործիչ։ Ընդհանրապես դա ճիշտ է, այդպես է, որովհետև քաղաքական կամ ազգային գործիչ դա նույն բանն է նշանակում, ինչպես գիտեք, չէ՞։ Օրինակ ասում ենք գիտությունների ազգային ակադեմիա, այսինքն պետական համազգային, եւ քաղաքականը նույնպես նշանակում է պետութենական գործիչ։ Բայց քանի որ այսօր քաղաքականը անմիջականորեն ենթադրում է այդ իշխանության համար պայքարող մարդկանց հավաքականություն, ես երբեմն տհաճությամբ եմ
ընկալում, երբ ինձ ներկայացնում եմ որպես քաղաքական գործիչ, որովհետև նախնական փուլում, այսինքն իմ գործունեության կարևորագույն շրջանում ես եղել եմ ազգային գործիչ եւ այդ տեսանկյունով եմ նայում նաեւ այսօր քաղաքական գործիչ լինելու իրողությանը. Այսինքն ազգային ինքնորոշում միավորում կուսակցությունը, որ այսօր օրենքով պետք է կոչվի կուսակցություն, ժամանակին եղել է միավորում եւ ավելի մոտ եղել հասարակական կազմակերպության հասկացությանը, քան այսօր կուսակցությունների, բայց մենք ընդանում ենք ժամանակին համընթաց, ենթարկվում մեր օրենքներին, սահմանադրությանը, այնպես որ այս պահին ներկայացնելով երեք ազգային ինքնորոշում միավորման նախագահության որոշումը, ես վերադառնում եմ այն ակունքներին, որովհետեւ խնդիրը, որը արտարծվեց երեք նախագահության նիստում, վերաբերում է մեր ազգի բոլոր շերտերին, բոլոր քաղաքական ուղություններին։ Ես ուզում եմ ներկայացնել երեք ընդունած այդ որոշումը, որովհետև դա շատ հարցերի շատ տեսանկյուններից է կարևոր։ Առաջին, երբ դու անդրադառնում ես պատմական երևույթներին եւ նրանց հիման վրա փորձում ճիշտ եզրակացություններ անել, դու կատարում ես մեր հայրերի որդեգրած պատվիրաններից մեկի պահանջները, պատվիր մեծերից, որ դու հաջողակ լինես։ Դա առաջին։ Երկրորդ, ուսանելի է պատմությունը, պատմությունը նաև դպրոց է, որովհետև երբ դու չգիտես պատմություն, դու պետք է ամեն իրավիճակի համար ինքդ լուծումներ փնտրես, սակայն երբ գիտես պատմություն, օրինակ ես ինչու եմ ինձ իրավունք վերապահում, այսօրվա գլխավոր հրամանատարին համարել իր պարտականությունները սխալ կատարող մարդ, որովհետև գլխավոր հրամանատարի պարտականությունը, գլխավոր առաքելությունը ազգը պայքարի տանելն է, ոչ թե ազգը պարտության տանելը։ Եվ երբեմն իմ ընդդիմախոսներն ասում են, բայց ի վերջո նա ընտրվել է, ես այնտեղ հակադարձում եմ, նա չի ընտրվել այն բանի համար, որ մեզ խաղաղություն խոստանալով տանի դեպի պատվազրկում եւ ընդհանրապես դեպի կործանում։ Եթե որևէ մեկը խոստանում է հաջողությունների հասնել, օրինակ թե խոստանում է խաղաղություն, խաղաղության դարաշրջան, բայց դրա փոխարեն մեզ տանում է դեպի պարտությունների եւ կործանման, նսեմացման դարաշրջան, ինքը պիտի հասկանա, որ ինքը ձախողվել է։ Բայց լինում են մարդիկ, որ իրենց ձախողումը չեն հասկանում, այդ դեպքում պետք է իրենց օգնել։ Երբեմն այդ օգնությունը լինում է Չաուշեսկուի մակարդակի, բայց ինձ համար դա ցանկալի չէ։ Երեք, ուրեմն ԱԻՄ նախագահությունը ընդունեց մի այսպիսի ուղերձ. այս նախագիծը արդեն վերջնական քննարկման փուլում է այս պահին, եւ 1-2 ժամ անց ազգային ինքնորոշում միավորման գլխավոր քարտուղար Մանյա Այվազյանի ստորագրությամբ կուղարկվի բոլոր հասարակներին եւ կհրապարակվի արդեն ոչ թե որպես նախագիծ, այլ որպես վերջնական փաստաթուղթ։ Ուղերձ հաստատագրված վարչապետին, նախագահին, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահին, խոսնակին, արտգործնախարարին, գիտությունների ազգային ակադեմիային, մասնավորապես պատմության ինստիտուտին, ինչպես նաև հանրային հեռուստատեսության եւ հանրային ռադիոյին, Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությանը, բնականաբար նաև մեր հանրությանը։ ԱԻՄ նախագահության անունից մենք մեր բողոքն ենք հայտնում անկախություն հանրաքվեի ճանապարհով ռազմավարական հաղթանակած ծրագրի 50-ամյակին ՀՀ պատկան մարմինների պատշաճ վերաբերմունքի բացակայության առիթով։ Ուրեմն խոսքը վերաբերում է մեր բողոքի մատուցմանը, բայց զուգահեռաբար նշվում է հաղթանակած, այսա բոլորի համար պիտի կարևոր լինի, մենք մեր պատմության ընթացքում քիչ, գրեթե ոչ մի ռազմավարական հաղթանակ չունենք արձանագրած։ Մենք խոսում ենք տարբեր հաջողությունների մասին, հիանում ինքներս մեզնով, սակայն ռազմավարական բնույթի միայն մեկ հաղթանակ ենք ունեցել, իսկ ռազմավարական բնույթի հաղթանակը դա նվեր չի կարող լինել, դա աշխատանքի, տևական աշխատանքի, մաքարումների, երբեմն նաև անձնազոհության արդյունք պետք է լինի։ Այդպես մենք 1973 թվականին որոշում ընդունելով, որ Հայաստանը պետք է անկախանա հանրաքվեի ճանապարհով, երբ 91 թվականին այդ անկախության հանրաքվեն տեղի ունեցավ, դա նշանակում է, որ այդ որդեգրած ռազմավարությունը հաղթեց, եւ սա բացառիկ դեպք է մեր պատմության մեջ։ Ուրեմն
Պետական մարմինների պատշաճ վերաբերմունքի բացակայության առիթով ԱԻՄ-ը բողոք է ներկայացնում. 50 տարի առաջ Հայաստանի անկախության համար պայքարող ընդհատակյա ազգային միացյալ կուսակցության ԱՄԿ ղեկավար կառույցի օգոստոսի 10-ից 11-ին տեղի ունեցած արտագնա Գեղարդ Սուրբ Ստեփանոս Հավուստար եւ Գառնի երթուղով պատմական նիստի ընթացքում որոշում է ընդունվել, որ հայությունը իր պետականությունը պետք է վերականգնի ազգային ինքնորոշման իրավունքի իրացման, իրականացման հանրաքվեի միջոցով։ Չնայած այդ մոտեցումը չէր հակասում ՍՍՀՄ սահմանադրությանը, բայց մի քանի տասնյակ ԱՄԿ-ականներ ենթարկվել են բռնադատումների։ Այստեղ բավական մեղմ է ասված, գիտեք, բռնադատումներ։ Տեսեք, Ստեփան Զատիկյանը գնդակահարվեց, Իշխան Մկրտչյանը բանտում սպանվեց։ Բանտային տառապանքների հետևանքով ճիշտ է ազատվելուց հետո, բայց մահացավ Քաջիկ Սահակյանը, երբ ասում եմ մի քանի տասնյակ, ընդհանուր առմամբ ազգային միացյալ կուսակցությունից և նրան հարող կազմակերպությունից 70-ից ավելի մարդ է կալանավորվել և դաժանակրություն կրել Սիբիրյան ռուսական ճամբարներում։ Հետևաբար այստեղ ասեմ, որ մի քիչ մեղմ է ասված։ Չնայած այդ մատուցում, ուրեմն, չէր հակասում ԽՍՀՄ սահմանադրությանը, ՍՍՀՄ սահմանադրությամբ կար, որ ամեն հանրապետություն կարող է դուրս գալ սովետական միության կազմից, բայց երբ դրա մասին խոսում էիր, ասում էին, ախ, դու ուրեմն սովետին դեմ ես, հակասովետական ես, մինչև 7 տարի կալանք և 5 տարի աքսոր, կամ երկրորդ անգամ կալանավորվելու դեպքում 3-ից 10 տարի կալանք և 5 աքսոր։ Մի քանի տասնյակ ԱՄԿ-ականներ ենթարկվել են բռնադատումների։ Քանի որ ԱՄԿ-ն, ազգային միացյալ կուսակցությունը, ԽՍՀՄ տարածքում մշտապես գործող միակ մշտապես գործողի առումով եմ ասում, շատ էին կազմակերպությունները, բայց սկսում են գործել, կալանավորվում են և վերջանում էր, բայց սա միակ մշտապես գործող կազմակերպություններ, Ուկրաինայի հերոս, ետմահու Ուկրաինայի հերոս Վասիլ Ստուսի նախաձեռնությամբ ազգային միացյալ կուսակցությանն են միանում ու մասնակցում Հայաստանի անկախության հանրաքվեի պահանջով գործողություններին նաև այլ ազգերի՝ ուկրաինացի, ռուս, հրեա, լատիշ, լիտվացի, մոլդովան, նույնիսկ ուզբեկ, աշխարհահռչակ քաղաք կալանավորներ։ Ազգային միացյալ կուսակցությունը դառնում է այդ կերպ արդեն միջազգային կազմակերպություն։ Այսինքն, եթե դա զուտ ազգային հայկական կազմակերպություն էր, այլ ազգի քաղաքականավորների, սկզբունքային քաղաքականավորների միացման արդյունքում նա դառնում է միջազգային կազմակերպություն և արժանանում է արդեն նաև միջազգային աջակցության։ Դա շատ կարևոր է, որովհետև առանց միջազգային համամարտկային աջակցության ընդհանրապես շատ դժվար է որևէ ռազմական ծրագիր, ռազմավարական ծրագիր կյանքի կոչել։ Արձանագրենք, որ հայ ժողովրդի վերջին հարյուրամյակների պատմության մեջ միակ դեպքն է, երբ հայկական ազգային քաղաքական կառույցը ռազմավարական ծրագիր է մշակում, հետևողականորեն նաև զոհողությունների գնով տարածում է այն և ի վերջո 1987 թվականին ընդհատակից դուրս գալով ազգային միացյալ կուսակցությունը 87 թվականին ընդհատակից դուրս եկավ և սկսեց գործել բացահայտ կերպով։ Եվ հանդես գալով որպես արդեն ազգային ինքնորոշում միավորում, դառնալով ԽՍՀՄ-ում առաջին բացահայտ գործող քաղաքական այլընտրանքային կազմակերպությունը, որտեղ կար կոմունիստական կուսակցություն, իսկ այստեղ արդեն այլընտրանքային է, ասում է կոմունիստական կուսակցությունից բացի կարող է այլ լինել, և նույն 87 թվականի հոկտեմբերից հրատարակելով անկախություն շաբաթաթերթը, հայ ազատ մամուլի առաջնեկը, կարողանում է գաղափարը դարձնել, այսինքն ազգային միացյալ կուսակցություն ԱԻՄ-ը կարողանում է անկախություն հանրաքվեի ճանապարհով գաղափարը դարձնել ժողովրդի սեփականությունը և հասնել հաջողության։ Սեպտեմբերի 21-ը ազգային պետական տոն է և ավելի քան 30 տարի նշվում է պետական ամենաբարձր մակարդակով։
Voman carog în gidec, zut ne-a cu sacța ca necatarumele la selba, hânciac nere, barram cavarnere, bataș nacțiune. Ai un rang, nu-i pe sazga in carus nere în el. Mai sunt rang, irenț, vor avea razmavara ca nepatachi, hastel ce în carovațel. Este anchetul în acea rang clinum. Și atacea hasumen, iverciun rang, hai apahpanut eu am să pauveți în băieți. Voci dași în acțiune, voci în ceac nere, voci ram cavarnere, ce în stețvați? Vorbesc Haia Pahpanakan, Napatakneri, Tsarayuh, Kagakakan, Kazmager Putuner. Ne rank bolor, unei in Napatakner, Inknavarutun, cam nu nisc comunistakan cu saxiuna. Stechtvatel Hamashain, Hega Pohtian, Ajaxelom, Red Bolor, Tapalvețin, ce gavisc, Aiz Depkum, urmen cu nec mi Depk, Ierb, Haira Kanutian Meci, Stechtvele, Kazmager Putun, Hetapandel, Vurushaki, Razmavarakan, Napatakneri, Hasele de Rancit, Arashnaini, Arashnaherti, Iraganatmana. Ce ne iați, șaunacvă meu gărțum, amă că aim patashanatunerii bazmativ hișețumnerin, anzam pies, tasniac ancamnerem, dar hișețrel, Hayastani ișhanakan hamakarx, n-ambohciutiamp, antarbere patmakan ais an nahadep, ierebuiti necatmamp. Iar duco patmakan zergberman necatmamp antarberes, nișanakvă du antarberes incat cu necatmamp. Da, caroga vera bere ișhanakan ișhoranatneri, baiet merazga, ait pe sinche. Ete babar, meng, merbohokit zainek, barțrațnum. Mijder, Arten Michotarumneri, Hamalir, Tzeragir Petke Mushakvat, Yevnachapatrast Vatsliner, Septembrie Xan Meki, Gagapari, Ararman, Septembrie Xan Meka, Arten Kayatsati Rogutune, Baitait Kayatsati Rogutune, Ararman Chanapare Unetzel, Yevait Ararumas Ksvele, Hisuntari Arach, Uleman, Ait Ararman, Hisunamiaki Kapaksutiamp, Masnavorapes Petke, Karavarutune, Handisavor Michotarumneri, Nahanesher, Yevnachapatraster. Ազգային ժողովն այդ 51-ի կապակցությամբ արտահերտնիստ եւ լսումներ պետք է հրավիրեր։ Արտգործ նախարարությունը սա շատ կարեւոր է։ Արտգործ նախարարությունը Հայաստանում հավատարմագրված դիվանագիտական կորպուսի համար հանդիսավոր նիստ եւ ընդունելություն պետք է կազմակերպեր, մատուցելով նաեւ գեղարվեստական գործերը, որոնք ուղեկցել են մեր պայքարին։ Հայաստանի Հանրապետության Գիտությունների Ազգային Ակադեմիան եւ Պատմության Ինստիտուտը պետք է գիտաժողով Արդեն հրավիրացնել օրը ներկայացրած հանրային հեռուստատեսությունը եւ ռադիոն հաղորդումների շարք պետք է կազմակերպեին պայքարին ուղեկցած ստեղծագործությունների մանավանդ ազատասիրական երկերի համերգներ կազմակերպեին, ասենք երկերկոցը ներկայացներ այն երկերի շարքը, որ միայն հայ ժողովուրդն է ունեցել սովետական միության պայմաններում ամենայն պատասխանատվությամբ, ասում եմ, վկայակոչելով նույն Վասիլ Ստուսին. Նա ասում էր, մեր պայքարը երկեր ստեղծելու մակարդակին չհասավ, այսինքն երկեր ստեղծելու համար նույնպես պայքարը որոշակի մակարդակի պետք է հասնի։ Հաջորդ գործողությունները, ուրեմն որոնք նշում ենք, թե ինչ պետք է արված լիներ։ Հայաստանի Հանրապետության Կրթության, Գիտության, Մշակույթի և Սպորտի նախարարությունը պետք է հրապարակեր, ուղեցույցեր ու տեղեկագրեր այդ կարևոր ազգային ներդրման վերաբերյալ։ Ուսումնական հաստատություններում միջոցառում ներկազմակերպեր եւ 50 տարի առաջվա երթուղով, այն երթուղով, որը գիտեք ձևականորեն դա ներկայացրել ենք որպես արշավ, բայց իրականում դա արտագնան իստ էր, որովհետեւ մեզ հետևում էին, մենք կիսովչա բացայտ էին գործում եւ վտանգավոր էր, որ մեր խոսակցությունները կգեմեն ցայնագրերից, բնության մեջ դժվար էր այդ բանը իրականացնել եւ նախարարությունը հրապարակեր ուղեցույցեր մանրամասն ներկայացնելով, ինչպես նաև 50 տարի առաջվա երթուղով համազգային արշավ հրավիրել, այսինքն ոչ թե մենք անենք, ինչը պիտի անենք, եւ ես արդեն հիմիկվանից հրավիրում եմ, ովքեր կուզենան մասնակցել օգոստոսի 10-11-ի այդ 50-ամյակի նվիրված արշավին, կարող են դիմել մեզ անձամբ կամ իրենց հայտնի այմականներին եւ մասնակցել այդ արշավին։ Առ այսօր որևէ բան չի արված, սակայն պետականորեն որևէ բան նշված չլինելով, հանդերձ հիմա էլ ազգային կարևոր խնդրի վերաբերյալ պատասխանատու կեցվածքի դրսևորման համար ուշ չէ։ Մենք նշել ենք, թե ինչ պետք է անել, եւ եթե կա պատասխանատվություն, այսինքն գիտակցություն, որ դու պետական ազգային պաշտոնյա ես եւ պետք է քո ազգային ձեռքբերումը ոչ միայն ճանաչես,
Adică matuses, vorbesc cu voracii tuțaniși. Mer voracă Lenin Partia Garbaciovă cer. Garabah, Lenin Partia Garbaciov. Et parzuna cu tine. Mer voracă ainer vor meng. Arracina anca hutian de roșu parzățing. Hazar in harul uțunut vacani. Mai six sau tineri pe aia stanu, înțeleg, anca hutian de roșu. Voci Litva, voci Vrastanu, voci Ucraina, vor veteh. Te revăs anca hutian masim bazait hosc cicar. Este ai tămene partacvume vor vedea vai sorva ișchana kirnele KGB-i cohomne nirenț hayats harum lava gun depcum harum iete voch aintegits ugaki hrangner stanum ev ait nranc vakhvoratsutyun u nranc mshtakan kakhvatsutyuna pastoren andradarnume ain bani vra vor meng mer arjektnerits mer azgayin irakan nerderumits herranank ev kani vor ais pahin el derevs ush che inch vor ban anel meng voi ște coșen canum ane la ilu gai că ai șișețume, ai mum năxagăvțun hot că peste spaha baba can mara când kit canar vet vons. Es bolorit se doamne gdimu menk Nicolin, voi, menk gdimu menk haistani na petician caravarutian azgain jovin. Aselo vor duc de schalek pahel, schalek pahum, baiet mi ajamana ca sume cu caroghe ca iti schalugel. Iev himael azgain care vor xansi vera birel, patas xanatu kiesvatski dersa vulman hamar ușce. Եվ մենք կոչ ենք անում թե իշխանություններին եւ թե մեր ողջ հանրությանը հարգանքով վերաբերել մեր ազգային մեծագույն ներդրում ձեռքբերման 50-ամյակին։ Ուրեմն ազգային ինքնորոշում միավորման նախագահության անունից այս փաստաթուղթը կրկնում եմ 1-2 ժամ անց կստորագրի գլխավոր քարտուղար Մանի Այվազյանը եւ այն կտարածվի։ Իմ պարտները սա ձեզ ներկայացնել, որովհետեւ գիտեք այլ բան երբ դու 50 տարի առաջ ինչ որ բան ես արել եւ այլ բան երբ դու այդ արածի կարեւորությունը կապում ես անմիջականորեն շատ բարձր այսօր էլ շատ էական գաղափարի հետ եւ դարձնում վերադարձնում հանրությանը այսօր երբ ասում եմ շատ կարեւոր է տեսեք ինչ տեղի ունեցավ Արցախի ինքնորոշման գաղափարը Արցախի Հայաստանի հետ վերամիավորված լինելու կամ նույնիսկ Արցախը անկախ ժամանակավորապես անկախ պետություն դարձնելու գաղափարը այսօր փոխարինված է արցախցիներին ինչ որ Ալիևը հայտնի իրավունքներով ապահովելու կամ սովամահ չլինելու իրավունքի մատուցմամբ համադրվում է դրա այսինքն տեսեք մեզ ինչքան իջեցրին եւ այս ամենը տեղի ունեցավ այն պատճառով որ ինքնորոշման կարևորությունը էությունը չէր դարձել նրանց, ովքեր որ այդ ինքնորոշման հետևողական պայքարի արդյունքում պետության տեր էին դարձել եւ այսօր էլ աթոռ են երազում։ Ոչ մի կապ չունենալով, ոչ մի մասնակցություն չունենալով մեր ազգի համար այդ կարևոր ներդրմանը։ Ես այսօր ամփոփ եմ ուզում խոսել, որովհետեւ այն ինչի մասին խոսեցի, այն ինչ հիմա ներկայացրի, դա ոչ թե պատմական ճանաչողական նշանակություն ունի դա մեր արժեհամակարգի համար մեր ապագայի համար մեր այսօրվա դրսևորումների համար էական նշանակություն ունի մենք պետք է հիշենք ով ենք եղել մենք որն է եղել մեր ներդրումը մի եւ դրա հիման վրա ճիշտ կեցվածք ընդունենք մի նրբերանք ներկայացնեմ քիչ առաջ ես Լեհաստանում հրատարակվում է Եվրոպական միության մակարդակով է դա կատարվում, հրատարակվում է տեղեկագիր, որտեղ հեղինակային իրավունքի հաստատման համար ամեն տարի վրա հատուկ ուշադրություն է դարձվում, ամեն տարի։ Եվ ես քիչ առաջ նամակ ստացա, վարչապետի գրասենյակից էր նամակը, այնտեղ ճշտում էին, թե այն կոորդինացիոն կենտրոնը, որը ես ղեկավարել եմ Սովետական միության դեմոկրատական շարժումների, նրա ճիշտ անունը որն է դեմոկրատիա եւ անկախություն, թե դեմոկրատիա եւ անկախություն համակարգիչ կենտրոն։ Ես իհարկե պատասխանեցի կարճ, բայց մտածեցի ավելի ճիշտ կլինի ուղարկել միջազգայինորեն ամենաբարձր մակարդակի փաստաթուղթ։ Եվ ուղարկեցի կոնգրեսի արձանագրություններում 1990 թվականին այդ համակարգիչ կենտրոնի վերաբերյալ փաստաթղթերը, ինչպես նաեւ սենատոր Հելմսի ուղերձը ուղված Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Բուշին, որտեղ նա ասում է. Պարույր Հայրիկյանը գտնում է, որ մենք քաղաքակիրթ աշխարհի ներկայացուցիչներս չպետք է միակուսակցական դեմոկրատիայի մասին խոսող Գորբաչովին աջակցենք,
mi-a acusat să cânt democrația chilenum. Așa im masna acțiune, im nerderuma. Iar când te himna vorume, hairikiana mi-a în încă ce, hairikiana nerkaat snume, un nerkaat te haitne anunner, sovieta can mutian, tarbir azgeri, jor, tavara can șarjum nerik, iar coordinațion kentrona. Paiți pastă, sunt democrația, dar ai în jamana cu anii țigele ei mei, uite, e vir paisor, hosume, pasarțac jor, tavara utian masin, ies mi-a în imte sa chete ce nerkaat snume, ies nerkaat snume, Համամարտկային կարևորագույն խնդրում, բոլշևիկյան բռնապետության տապալման հարցում, մեծագույն ներդրում ունեցած քաղաքական հզորագույն դեմքերի տեսակետները եւ այդ աշխատանքի արդյունքը մեզից հետո եկողներին պետք է օգնի խուսափել նորաու, նոր տեսակի այդպիսի բռնապետությունների առաջացման վտանգից։ Այսօր այսքանով ամփոփ եմ խոսքս, շնորհակալ եմ Նոյան Տապան գործակալությանը այս հնարավորությունը ընձեռելու համար, շնորհակալ եմ, որ դուք հետևում եք եւ ձեր արձագանքներով որոշ դեպքերում ինձ օգնում ճիշտ կողմնորոշվել։ Շնորհակալություն, Աստված մեզ պահապան։